հետնածությունը կառաջադրել TV7 ընդհանրացում, նա խնդրում եմ համառոտ պատմեք, հա ձեր ներկայացրած այդ կենսաբուսումը ինչպես ինչով էիք զբաղվում։ Ես ծագումով լորեցի եմ, ծնվել եմ Ստեփան Ավանի շրջանի Գյուլակարա գյուղում, ապա մեծացել եմ Վանաձոր քաղաքում, այնտեղ ստացել եմ բարձրագույն կրթությունս։ Հպարտությամբ ուզում եմ նշել, որ նաև ծառայել եմ Հայոց բանակում և բուհ եմ ընդունվել ծառայությունից հետո։ 2000 թվականին գերազանցությամբ ավարտելով Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի պատմության բաժինը, այնուհետև ընդունվեցի Գիտությունների ակադեմիայի պատմության ինստիտուտի ասպիրանտուրան։ Դրան զուգահեռ սովորել եմ նաև ամերիկյան համալսարանի քաղաքագիտության բաժնում, իսկ վերջին կրթությունս եղել է ամերիկայի Բոստոն քաղաքում գտնվող Թավթս համալսարանի Ֆլեչերի անվան իրավունքի և դիվանագիտության դպրոցում։ Այնտեղ ստացել եմ հանրային կառավարում և հանրային քաղաքականություն մասնագիտության գծով վերապատրաստման դասընթաց եմ մասնակցել։ Տարբեր հասարակական կազմակերպությունների հետ եմ շատ ակտիվորեն համագործակցում և ամենաակտիվը երիտասարդական ակումբների դաշնություն կազմակերպությունն է, որը միջազգային բազմաթիվ ծրագրեր իրականացնում երիտասարդների համար, և իմ հասարակական գործունեությունը բավականին չափով պայմանավորում է այն արժեհամակարգը, որ ես ներկայացնում եմ, և ես դրանով հպարտ եմ։ Ո՞րն է պատճառը, որ որոշեցիք ձեր թեկնածությունն առաջադրել այն էլ մի ընտրատարածքում, որտեղ կա լիդեր թեկնածու, իդեմս Սամվել Ալեքսյանը։ Ես կարծում եմ, որ ժողովրդավարությունը պահանջում է մեկից ավելի թեկնածուներով ընտրություն, որովհետև հակառակ դեպքում մենք շատ հաճախ տպավորություն ենք ստեղծում, որ դա ոչ թե ընտրություն է, այլ նշանակում։ Եվ այս տեսանկյունից ինձ համար շատ կարևոր էր այն բոլոր այն ընտրատարածներին, որտեղ կան մեկ թեկնածուով ընտրություններ, փոխել իրավիճակը։ Մյուս տեսանկյունից ես կարծում եմ, որ հանրության մի հստվար հատվածը, այդպես ցույց է տալիս 2007 թվականի ընտրությունների վերլուծությունը, հասարակության մի հստվար հատվածը ներկայացված չէ Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնում։ Եթե 2007 թվականի ընտրությունների պատկերը հենց պրոյեկտենք TV7 ընտրատարածքի վրա, այն ժամանակ մոտավորապես 55,000 ընտրողից մասնակցել են ընտրությանը 25,000 մարդ։ Սա նշանակում է, որ 50%-ից ավելին երկրում իրեն ներկայացված չի զգում քաղաքական առումով, և անհրաժեշտ էր իրավիճակը փոխել այս իմաստով։ Մեր հետազոտությունները նաև ցույց տվեցին, որ երկրում գոյություն ունեցող քաղաքական ուժերի նկատմամբ ամբողջությամբ վստահություն չկա հասարակության շրջանում, և կարծում ենք, որ այս բացը կարող են լրացնել նոր կենսագրությամբ, նոր արժեքային համակարգով, նոր մտածողությամբ մարդիկ, ովքեր կարող են գալ և խոսել բուն ժողովրդի շահերից։ Առաջադրմամբ որոշակի հետազոտություն ենք իրականացնում պարզելու համար, թե հասարակությունը որքանով է պատրաստ նոր քաղաքական գործիչների ասպարեզ իջնելու հրամայականը մտցնել քաղաքական օրակարգ։ Բազմաթիվ մարդկանց հետ եմ հանդիպել, ովքեր ոգևորվել են նման նախաձեռնությամբ, իհարկե թերահավատություն կա ելնելով նախորդ ընտրությունների արդյունքներից և գործընթացների բովանդակությունից ու արդարության մակարդակից, մարդիկ մի քիչ թերահավատ են, բայց երբ որ նստում և բացատրում ես, որ կարևորը գործընթացն է և կարևորը սեփական վերաբերմունքը ընտրության միջոցով արտահայտելն է, և այս պրոցեսում սեփական ձայնը որպես գործոն աշխատացնելն է, մարդիկ իսկապես հավատում են։ Իհարկե կա մի հստակ հիասթափված հատված ժողովրդի մեջ, ում հետ ես շփվել եմ, և անիմաստ է նրանց հետ որևէ խոսակցություն տանել, և այսօր իմ հանդիպումների արդյունքում ես շատ անգամ ստիպած եմ լինում քաղել այն հիասթափության բերքը, որ ցանել են մինչև այժմ հրապարակում գործող քաղաքական ուժերն ու քաղաքական անհատները։ Եվ ես հույս ունեմ, որ սա արդեն որոշակի տենդենց է և մատնանշում է, որ հասարակությունը կարիք ունի նոր քաղաքական դեմքերի, նոր քաղաքական մտածողության։ Ասացիք, որ հանդիպում է ունենում ընտրազանցված հետ, ինձ հետաքրքրի, ինչպես է դա իրականացնում, հրապարակային օրենք թե ոչ, և արդյոք, որ ինչպես Նիկոլ Փաշինյանի դեպքում էր, ճնշումների չեք հանդիպում։ Բարք Աստծո, դեռ ճնշումների չեմ հանդիպել, ես մեծածավալ հանդիպումների տակտիկան մի կողմ եմ դրել, մենք այլ ձևով ենք աշխատում, մոտ գալիս ենք բակ, եթե հավաքված մարդիկ կան, սկսում ենք զրուցել, և այդ մարդկանց թիվը աստիճանաբար շատանում է, որոշ տեղեր
որոշ ավելի կոմպակտ բնակության վայրերում փոքրիկ վախի մտնոլորտ եմ նկատում եւ մարդիկ ավելի հակված են առանձնազրույցներ ունենալ, քան խմբային, որովհետեւ նույնիսկ տեղեր կան, որտեղ հարևանը հարևանից խուսափելով իր կարծիքը ստակ չի դրսևորում, իր հարցը չի տալիս, իր հետաքրությունը չի կարողանում ցույց տալ քո նկատմամբ։ Եվ այս իմաստով ես որոշել եմ դռնից դուր տարբերակով այցելել, որոշ հատվածներում իմ ընկերներն են գալիս նման այցեքարտերով, որտեղ գրված է իմ տվյալները, իմ կոչը եւ նաեւ կոնտակտային տվյալները, թե ինչպես կարող են մեզ հետևել Facebook-ում եւ սոցցանցերում։ Կոչ են անում, որպիսի տեղեկանան մեր գործնեության մասին, մեր գաղափարների մասին, բայց շատ տեղեր էլ ես ինքս անձամբ եմ գնում եւ դա մեծ անակնկալ է լինում հենց ընտրողի համար, բոլորը շատ մեծ հաճույքով, հետաքրությամբ նայում են եւ զարմանքով իմիջայլոց, որ տեխնացուն ինքը անձամբ կարող է գալ, եւ այստեղ ես ասում եմ, որ մեզ համար շատ կարեւոր է ժողովրդին ցույց տալ, որ իշխանության կոնցեպցիան պետք է փոխել։ Իշխանությունը ոչ թե պետք է լինի վայելքի աղբյուր, այլ իշխանությունը դա նախ եւ առաջ ծառայություն է։ Եվ մեր այս քայլով, երբ որ մենք բերում ենք ինֆորմացիան, հասցնում ենք ժողովրդին, մենք նրան մատուցում ենք առաջին ծառայությունը, որպեսզի նրանցից շատերը տեղյակ լինեն, որ ընտրատարածքում կա նաեւ այլ պատգամավոր, Տիգրան Գրիգորյան։ Ասացիք, որ ինքն է նաձախ խաղում է ընտրազանգվածի հետ, ինձ հետ իրը ինչպես է գնալու, որ կան հայտնվել ծառայությունները հաշվի առնելով Սամվել Ալեքսանյանի դիմանոցները, ինչ է կարծում, որ բնակչությունը պատրաստ է բախի մտնոլորտը մի կողմ թողնել եւ հետ ծես։ Շատ անշնորհակալ կանխատեսում կլինի, եթե ասեմ, բայց ես ոգևորված եմ իմ հանդիպումների արդյունքներից, ինչպիսին է լինեն ընտրությունների արդյունքները, վերջին հաշվով ես գիտեմ, որ ես կարևոր մի առաքելություն եմ իրականացրել եւ մարդկանց հետ զրուցելով եւ նրանց քաղաքացիական, քաղաքական ակտիվության կոչ անելով ինչ որ դրական երանգ եմ հաղորդում, ես այդ կանխատեսումը կամ այդ ելքը թողնում եմ ընտրողի դատին եւ չեմ ուզում նախապես ուղղակի կամ մեծամիտ կամ թերահավատ մարդու տպավորություն թողնել։ Ես վստահ եմ, որ ընտրողը պիտի հստակ գնահատի մեր քայլը։ Մենք հանդիպումների ժամանակ ասում ենք, ես պատգամավորի մանդատը ստանալու համար չեմ գնացել նախագահականից հավանության արժանանալու, ես չեմ գնացել այդ հավանությունը ստանալու այլ քաղաքական ուժերից, ես եկել եմ ընտրողի մոտ, եւ ընտրողը սրանով այս միտքը վերցնելով հասկանում է, որ ինքն է իշխանության աղբյուրը, հուսամ որ ինքը գիտակցելով այս կարևոր դրույթը իր կամայական ու վճռորոշ քայլը կանում։ Ընտրությունների շատ-շատ տեխնատուներ իրենց տեխնատուցն առաջադրում են զուտ Երևանի համար կամ այս կամ այն տեխնատուից զայներ գործերի համար։ Տեխնատուներից մեկն էլ ձեզ է նեղացում դրանում, ինչպես կպարզաբանեք։ Ով կոնկրետ։ Նիկոլ Փաշինյանը։ Ճիշտ ասած, ես ցավում եմ, որ Նիկոլ Փաշինյանը նման մեղադրանք է ներկայացրել, եւ ես չեմ ուզում այդ քաղաքական մշակույթի կրողը լինել, ով իր մրցակիցներին կամ ցեխ է շպրտում կամ չհիմնավորված մեղադրանքներ ներկայացնում։ Ես շատ ուրախ կլինեի, եթե որևէ մեղադրանք կամ որևէ տեսակետ արտահայտելիս կոնկրետ փաստեր բերվեին։ Վերջին հաշվով, եթե նույնիսկ այդպես էլ լինի, Երևանի համար լինի որևէ մեկի առաջադրումը, դա որևէ կերպ որևէ մեկը իրավունք չունի սահմանափակելու եւ դրանից կամ նեղանալու կամ վատ զգալու։ Ամենքս ունենք մեր առաքելությունը, մեր խնդիրները այս ընտրական պրոցեսում մեր առջև դրված, եւ կարեւորը նաեւ որ բարոյական դաշտից դուրս չգանք։ Եվ ես կարծում եմ, որ մեր քայլերով ամբողջությամբ հավատարիմ ենք եղել այդ սկզբունքներին, որպեսզի չվատաբանենք եւ ցեղ չշպրտենք որևէ մրցակցի ուղղությամբ, այլ պարզապես ներկայանանք մեր արժեքներով, մեր կրթությամբ, մեր ցանկություններով ու գաղափարներով եւ փորձենք վաստակել ընտրողի համակրանքը։ Օրերս դուք ասուրիսում հայտարարեցիք, որ հազարական դրամ եք փոխանցել նույն տարածքում առաջադրված նույն տեխնատուների հաշվի համար։ Ասեք, ո՞րն է դրա նպատակը եւ արդյոք ինչ-որ արձագանք է առանցք տեխնատուների կողմից։ Ես այդ քայլով ցանկացա ցույց տալ հասարակությանը, որ իսկապես շատ կարևոր է, որ ընտրությունների ժամանակ հասարակությունը ոչ միայն իր քվեով, այլ նաև իր ֆինանսական միջոցներով աջակից լինի
այն տեխնազույին, որին նա նախընտրում է որպես իր ներկայացուցիչը ազգային ժողովում։ Սա շատ կարևոր գաղափար է, քանի որ մեր իրականության մեջ մենք բազմաթիվ անգամ բախվել ենք այն փաստին, որ ընտրություններից ընտրություն մենք սովորեցել ենք ընտրողին։ Ես ասում եմ մենք, իհարկե, որպեսզի ինձ չոտարեմ այդ պրոցեսից, բայց իրականում ավելի լավ գիտենք, թե ովքեր սովորեցել են ընտրողին ինչ որ բան ստանալ ընտրության ժամանակ, ինչ որ բանը ավելի նյութական բաների մասին նկատի ունեն։ Բայց իրականում քաղաքակիրթ հասարակություններում, որտեղ կա սոցիալական ապահովության բարձր մակարդակ, հանրությունը ինքն է ֆինանսավորում քաղաքական գործընթացները եւ դրա փոխարեն հաջորդ 5 տարիների ընթացքում մինչեւ մյուս ընտրություններ ինքը պահանջատեր է եւ ինքը ակնկալիքներ ունի իր ներդրման փոխարեն նաեւ վաստակել որոշակի առավելություններ, եկամուտներ եւ այլն։ Քանի որ պատեհ առիթ էր հանդիսացել իմ մրցակիցների կողմից իրենց նախընտրական հիմնադրամների հաշվեամարները նրանք ներկայացրել էին հանրությանը եւ առաջարկել, որ փոխանցումներ անեն, ես էլ այդ գեղեցիկ կոմբինացիան մտածեցի, թե ինչպես կարող ենք այս գաղափարը հանրության կողմից տեխնացուների ֆինանսավորման գաղափարը ավելի շեշտել, եւ ես կարծում եմ մենք տեխնացուներով բավական հետաքրքիր կարևոր հաղորդագրություն ենք ուղարկել հասարակության եւ հույս ունեմ այդպես է ձևավորվում քաղաքական համապատասխան մշակույթը։ Ընտրվել դեպքում ինչ օրենսդրական նախաձեռնությունները պատրաստում հանդեսքը։ Շատ կարևորում ենք կադրային քաղաքականությունը, որովհետեւ կադրային քաղաքականությունը հատկապես պետական կառավարման համակարգում որոշում է մյուս բնագավառների զարգացման հեռանկարները, քանի որ պետությունը ինքը ունի կարգավորիչ դեր բոլոր բնագավառների առումով, այստեղ պետք է կառավարիչները լինեն ամենաբարձր մակարդակի գիտելիքների եւ փորձի տիրապետող մարդիկ, իսկ սրա համար, ինչպես գիտենք, պետական կառավարման համակարգը բարենպաստ եւ գրավիչ պայմաններ չի առաջարկում լավագույն կադրերին։ Ես կարծում եմ, որ մենք այս առումով նախաձեռնություն կունենանք։ Ես շատ եմ կարևորում նաև տնտեսական գործընթացների առողջացումը եւ միջին դասի ձևավորումը, քանի որ առանց այս միջին դասի, ինչպես նշեցինք, ժողովրդավարությունը չի կարող կայացած երևույթ լինել մեր իրականության մեջ։ Իսկ ժողովրդավարության կայացումը եւ ներքին արդարության միջավայրի ստեղծումը նաև շատ առումներով կարող է նպաստել մեր միջազգային խնդիրների լուծմանը, այնպիսի խնդիրներ, ինչպիսին է Ղարաբաղի նախնդիրը, ցեղասպանության խնդիրների ճանաչումը եւ այլն։ Ես կարծում եմ, որ մենք նախ եւ առաջ ինքներս մեր նկատմամբ պիտի արդար լինենք։ Մենք պետք է կարողանանք վերահաստատել երկրում այնպիսի տնտեսական գործնեության բանաձևեր, որը հասարակ, աշխատավոր, նորմալ ձգտումներ ունեցող քաղաքացուն հնարավորություն է տալիս ոչ միայն վաստակել իր օրահացի եւ հագուստի գումարը, իր ընտանիքի նվազագույն ծախսերի գումարը, այլ նաեւ ինքը 3 տարին 1-5 տարին 1 կարողանա իր խնայողություններով ձգվել որոշակի բույկ, բնակարան, մեքենա եւ այլն, որպեսզի մարդը հասկանա, որ իր գործնեության արդյունքում ինքը կարողացավ կայանալ, ինքը կարողացավ մի աստիճան բարձրանալ։ Իսկ սրա համար շատ կարևոր է, որ նաև մենք վերանայենք սեփականաշնորհման գործընթացները։ Ես կարծում եմ, որ նաև երիտասարդական քաղաքականությունը մեծ ուշադրության կարիք ունի եւ վերանայման, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում երիտասարդական քաղաքականությունը կրում է խտրական բնույթ։ Բացատրեմ, ինչ եմ նկատի ունեմ։ Հիմնականում պետբյուջեի հաշվին ֆինանսավորվող երիտասարդական կառույցները, ասենք Հայաստանի երիտասարդական հիմնադրան եւ այլն, նրանք իրենց միջոցները ուղղում են այնպիսի երիտասարդական խմբերի, որոնք այս կամ այն կերպ կենտրոնացած են իշխանական տարբեր բուրգերի շուրջ։ Բայց իրականում Հայաստանի Հանրապետությունում կան բազմաթիվ երիտասարդներ եւ դրանք ավելի գերակշիռ մասն են կազմում, ովքեր ընդգրկված չեն որևէ կազմակերպություններում, որևէ կառույցներում, ուսումնական հաստատություններում, եւ նրանց կողքով անցնում է երիտասարդական քաղաքականություն։ Երբ որ երիտասարդ ժանակ հասկանում է, որ պետությունը իրենցի ձեռք է քաշել, իրենք նաեւ մտածում են, գուցե սա իմ տեղը չի, որտեղ ես պետքա մասնակցում ունենամ վճիռների կայացմանը, որտեղ ես պետքա իմ կամքը դրսևորեմ, եւ սա պետականության կայացման տեսանկյունից շատ մեծ մարտահրավեր է։ Կարծում եմ, այս հարցում պետք է վերանայվեն մոտեցումները։ Դա հավատում եք, որ ընտրությունները կարող են առանց ընդրակերպությունների։
Չեմ հավատում, որ կանցնեն առանց ընտրակերտիկների, բայց ուզում եմ հավատամ, որ ավելի լավ, ավելի բարձր մակարդակով կիրականացվեն, քան նախորդ ընտրություններն են, որովհետև իրականում եթե ընտրակերտիկների ավանդույթ կա, ավանդույթները հաղթահարելը միշտ դժվար է, բայց մասամբ ավանդույթներից հաղթահարվելը ավելի հրաժարվելը ավելի հնարավոր է։